Պարոն Մարտյան, ուղղակի եթե խնդրեմ սկզբի հատվածում գոնե որտեղ ձեր հետ կապված է, մի քիչ սխալ կլիներ իմ կողմից ձեր անունը տալ ու դուք չլինեիք, պարոն Մարտյան, հարգելի գործընկերներ, ինչպես միշտ այսօր եւս լինելու եմ անկեղծ, եւ այո, արդարացի ասեմ, որ բնականաբար կարող էր այս նիստը չլինել, չլիներ տարբեր պատճառներով, տարբեր ձևով հարցերի լուծման արդյունքում կարող էր չլինել։ Պարոն քաղաքապետ, շատ հարցեր այո եղել են, արդարացի ասում եմ, որ ես եմ բարձրացրել Երևանի հետ կապված առածած խնդիրներ, որոնք ձեր կողմից լուծումներ չեն տրվել, կամ գուցե իմ համար համենայն դեպս ընդունելի չեն եղել այդ լուծումները, բայց ես համարել եմ, ինչպես այսօր շատ հնչեց, անձնական, ոչ թե անձնական ինձ վերաբերյալ դա, այլ այդ առումով անհաղորդ գուցե եղել եք քաղաքի լուծում, խնդիրների լուծման առումով, եւ այս տեսանկյունից ես ուզում եմ դա փաստեմ, որ եղել են այդպիսի խնդիրներ, այո, ես կարծում եմ ցանկացած մարդ լիներ, կարող են լինել քիչ թե շատ նման հարցեր, որոնք ոչ բոլոր ավականու անդամներին կարող են գոհացնել 100%-ով, բայց ինչպես իմ գործընկերներից արդեն նշեցին, այո, ես նույնպես բնականաբար եղել եմ իմ քայլը խմբակցությունից եւ ինքս եւս ականատես եմ եղել եւ մասնակիցն եմ եղել այդ շատ քիչ քանակով ավականու անդամներով նիստերին, որի արդյունքում բնականաբար շատ հարցեր չէին լուծվում եւ ես ինքս եւս վիրավորված կլինեի քաղաքապետ, կամ եթե նաեւ որպես ավականու անդամ մասնակցի եւս վիրավորվել, որովհետեւ մենք եւս թողում ենք գործ եւ ամեն ինչ եւ գիշերվա երկար ժամերին աշխատում ենք եւ բավականին շատ մարդիկ բացակայում են այն անհիմն պատճառով, տարբեր մեխանիզմներ փորձեցինք, բայց բարձրորեն լուծումներ չկարողացանք գտնենք։ Ձեր հետ կապված չեմ ուզում շարունակեմ, շնորհակալություն եմ ուզում հայտնել պարոն քաղաքապետ, սկզբունք ունեմ ընկածի հետ կապված այլ բան չեմ անում, ընկածին չի կարելի խփել, եւ շնորհակալություն նաեւ այս առումով այն մարդկանց, ովքեր որ չվատաբանեցին, որովհետեւ ի վերջո շատ բան կա ասելու լավ առումով, նաեւ շատ բաներ կա, որի համար շնորհակալություն եմ հայտնում պարոն քաղաքապետ, իմ մոտ նշումներ եմ արել, որպեսզի ոչինչ չմոռանամ, կապված իշխող ուժի քաղաքացիական պայմանագիր կուսակցության որոշման հետ, սա ես որքանով տեղեկացված եմ, վարչության որոշում է, ես շատ կուզեի վարչությունը որոշում կայացներ մի շարք օրենսդրական փոփոխությունների առումով, առաջ գցեր, որ առաջ փոփոխությունները լինեին, կապված համատիրությունների հետ խնդիրները, որոնք ծառացած են այսօր մեր քաղաքացիների առջև, կապված նաև ապօրինի առևտուրը բացառելու առումով, ապօրինի շինարարությունը, ինքնակամ շինարարությունը բացառելու առումով, կամ գուցե այդ խնդրի լուծում տալու առումով, բայց չէ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը փաստորեն որոշել է, որ ես ամենալուրջ խնդիրը, եւ փորձում են քաղաքապետից Հայկ Մարությանից հրաժարվել, եւ այն կետերը, որոնք որ ես կարդում եմ, ճիշտ ասած համոզիչ չեն, ի դեպ այստեղ շատ ելույթներ եղան, նաեւ գուցե հետագայում ավելի այլ բնույթի կլինեն, հիմնական ելույթները իմ քայլը խմբակցության անդամների արդարացում են, քան հիմնավորում, խնդրում եմ ոչ թե արդարացեք, արդեն բերել եք այդ նախագիծը, հիմնավորեք քաղաքացիների համար, որպեսզի մարդիկ հասկանան, ինչու եք դուք ուզում փոխել Հայկ Մարությանին պարոն Հրաչյա Սարգսյանով, որի հանդեպ նույնպես ունեմ դրական վերաբերմունք, ինչպես ցանկացածի վերաբերյալ այստեղ։ Ի դեպ անձնականի մասին շատ խոսեցիք, շատ եմ խնդրում, եկեք չիջնենք այդ մակարդակին, եւ մենք գործընկերներ ենք եղել եւ կարծում եմ դեռ կլինենք, լինենք թե չլինենք, խնդրում եմ այդ բարևից, որը ամենօրյա ում տեսնում է բարևում, նույնիսկ անծանոթ մարդում, եկեք չհրաժարվենք եւ չուրանանք, մի փոքր տխրեցի այսօր, որ մարդիկ այն, ովքեր քիթները ցցած անցնում են եւ կարծես չեն նկատում ոչ միայն ինձ, այլ շատ մարդկանց եւս։ Ֆեյքերի մասին էստեղ խոսվեց, ֆեյքերի հետ կապված, հարգելի գործընկերներ, այս վերջին շրջանում լրատվականներով տարբեր թեմաներ գցելով, հասունացնելով այս թեման քաղաքապետի հրաժարականի, շատ տխուր ու շատ վատ ձեռագիրա հիշեցնում է հանրապետական կուսակցությանը եւ մի շարք նման կուսակցությունների, ովքեր որ նաեւ ձեր կողմից շատ հաճախ վատաբանվել են, շատ տխուր է, անդեմ, անսեր, հակահիգենիկ ֆեյքերի գրառումները տարբեր մարդկանց
գրառումների տակ համարհասարակ փորձում են եղանակ ստեղծել, չի ստացվելու ընդհանուր առմամբ։ Մասամբ իհարկե ստացվում է, եւ մարդիկ, ովքեր չունեն սեփական կարծիք, գուցե կարող են գնալ նրանց ետևից, բայց ընդհանուր առմամբ չի ստացվելու իսկապես։ Տխուր է իսկապես, խնդրում եմ, դուք եւս դատապարտեք այդ մոտեցումը, որովհետեւ բազմահազարանոց լսարաններ կան տարբեր լրատվականների տակ, երեխաներ, մեր երեխաներն են կարդում այդ ամենը, տեսնում այդ գրառումները, տխուր է իսկապես։ Էլ չեմ ասում այդ հայտնի բանը, հա, որ թշնամին է տեսնում եւ այլ։ Այս քանի օրվա ընթացքում ավտոբուսների սաբոտաժի հետ կապված էր կարճ ասած, հա, առանցքային բառերը ասեցի, ավտոբուսների բերելու հետ կապված սաբոտաժ այո եղել է, եւ ես ինքս եւս հաստատում եմ, նման բան եղել է, եւ ես որոշում եի կայացրել, որ քաղաքացիները, քաղաքը չպետքա տուժի, ես մասնակցել եմ այդ նիստին եւ ես կողմ եմ քվեարկել, որպեսզի քաղաքը ունենա նոր ավտոբուսներ։ Այլ ինչ լոլոներ կկարդան հետարքի, չի լավը կլինի, վատը կլինի, բնականաբար մեզանից լավն էլ կարող է մարդ լինի, կամ ամեն բանից լավը կարող է միշտ լինի։ Այդ պահին պետքա լիներ կամ գազելը, կամ ավելի լավ ավտոբուս, ես եւ մի շարք մարդիկ ընտրեցինք լավ ավտոբուսներ, որպեսզի լինեն քաղաքացիների համար, որը լուրջ խնդիր է։ Ես հիմա երբ որ ռետրոսպեկտիվայով փորձում եմ հիշել, թե ինչ խնդիրներ են եղել եւ որոնց հետ կապված լուծումներ չեն տրվել, եւ հիմա այս, այսպես ասած, հանգուցալուծումը այսօրվա այս նիստի հետ կապված, ինչ որ չափով տեղավորվում է այս ընդհանուր ռակուրսի մեջ։ Ինչի է այսպես արվել, ինչի չի արվել որոշ բաներ։ Այո, իմ քալի խմբակցությունը շատ է շեղվել հեղափոխության արժեքներից։ Դուք մի հատ խնդրում եմ եւս մեկ անգամ ինքներդ ձեզ ասեք, հարգելի գործընկերներ, քանի ու քանի հոգի են եղել եւ այսօր էլ կան անկուսակցականներ։ Այդ անկուսակցականը վատ է, հա, կուսակցականը լավն է, անկուսակցականը վատն է։ Այնպեսի լուսավոր դեմքեր են լքել իմ քայլի խմբակցությունը այս ընթացքում, ինչպիսիք են Կարեն Անտաշյանը, Արսենը Կարապետյան, կարող ենք շարունակել, այսօր Գրիգորը Երիցյան, Գայանեն Վարդանյան, շատ տխրում եմ, իսկապես հուզիչ պահա, ես անկեղծ եմ ասում, ես իսկապես հուզված եմ այսօր, իսկապես չէի ուզենա, որ ես ելույթ ունենա եւ առհասարակ ես նախագիծը բերվեր քվեարկության համար, որը ի դեպ չգիտեմ ինչու գաղտնի է, շատ կուզեի, որպեսզի բաց լիներ եւ երևանցիները իմանային, ով ինչա քվեարկում։ Եկեք յուրաքանչյուրս ընդունենք մեր սխալները, միանձնյա եւ միակողմանի չեն որևէ խնդրի լուծումները եւ որոշ դեպքերում նաեւ իմ քայլի խմբակցությունը, մեծ մասամբ իմ քայլի խմբակցությունը ունի լուրջ խնդիրներ կադրերի ընտրության առումով, մարդկանց պարզապես չմոտիվացնելու եւ ընդհանրապես նիստերին չբերելու առումով։ Քիչ է եղել, որ հայտարարում ենք, ասում ենք նվազագույն ձայներ ենք ապահովել, լուրջ եք ասում։ Ինչն եք նվազագույն ձայներ ապահովել։ Մոռացել եք երևի, որ երբ որ չենք գրանցվում, պարզապես չէ լինում նիստ։ Եվ մարդիկ գալիս են այստեղ, այո, հիմնականում միջանցներում ծխելու կամ, չգիտեմ, զրուցելու համար։ Եվ այո, նաև այդ պատճառով չէ լինում քվորում։ Խնդրում եմ, եկեք սխալները ընդունենք։ Այո, չենք անձնավորում, այդ անձնավորել ասածը խնդրում եմ, եկեք չբանչանենք, էլի պարբերաբար։ Մնում էր մի հատ էլ անձնավորեք, ինչ կա անձնավորելու այստեղ, չեմ հասկանում։ Կամ ինչն է սխալ եղել, դուրս գալ է խմբակցությունից, մի բան հայտարարում եք խմբակցության Facebook-յան էջով եւ պաշտոնապես, մեկ այլ բան հետո մեկնաբանում ենք, հետո պան Սարգսյանը այլ բան ասում, փորձում ենք արդարացնել, Ժորժ ջան, եկեք, հասկանում եմ, որ հապճեպա եղել եւ այլն, վերջի օրով, գիշերով ամեն դեպքում որոշել եք, որ ներկայացնեք հանրությանը, քաղաքացիներին, նոր քաղաքապետի թեկնածուին, բայց այդպես չի լինում։ Այդ նշանակում է, որ նորից մի գիշերվա մեջ բաներ է որոշվում։ Այն ինչի դեմ շատերի, բայց եթե մենք ենք, առաջարկում եմ, խնդրում եմ իմ քայլի խմբակցության անդամներին ոչ թե նորից եմ ասում արդարանան, հետագա ելույթները ինձ այնց հետո, խնդրում եմ հիմնավորեք քաղաքացիների համար, ինչու պետքա քաղաքապետը փոխվի, ինչու եք բերել այս նախագիծը։ Ես ինքս դեմ եմ այս նախագծին եւ չեմ կարծում, որ այս պահին պետքա պարամայությանը գնա։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ, պարոն Ավանեսով։ Վազգեն Դարփինյան, իմ քայլի խմբակցությունը, համեցեք պարոն Դարփինյան։